Կովկասից 5000 կիլոմետր հեռավորության վրա Սիբիրում այն ընտանիքները սպասում են իրենց ամուսինների ու եղբայրների դատավարությանը անջատողական, դիվերսիոն և հակասովետական դավադրության համար։ Հայկական փոքր թագավորության ու հայ ընկերոջ Վարդանի միջոցով 13-ամյա որբ տղան բացահայտում է փոքրիկ Հայաստանն ու ջերմ հարաբերությունները, որոնք հակադրվում են Սիբիրի կոշտությանը և աքսորի դաժանությանը։ 1970-ականներին Սիբիր տեղափոխված հայերի թաղամասը, որ կոչվում էր Սատանի ծայր, հեղինակը կոչվում է հայոց թագավորություն, որտեղ ժամանակավոր ապրում ու իրենց արծաթե զարդերն ու սրճեփներն են վաճառում Շամիրամը, Գուլզարն ու Մաստու Սարվեն։ Նյումեգը ներկայացնում է Ֆրանսիայի ակադեմիայի անդամ Գոնկուրի մրցանակակիր Անդրեյ Մակինի «Իմ հայ ընկերը» վեպը։ Քնքուշ ու զգայուն վեպ մանկատան Սանի ու հայ տղայի ընկերության մասին։ Վեպ նոստալգիա հայրենիքի կարոտի, Արարատի ու կորցրած երկրի, աքսորի ու հայի ճակատագրի մասին։